Ստաս տեսանյութում մենք ձեր հետ ծանոթացանք, թե ինչպես կարելի է նկարել perspective grid-ի օգնությամբ և տեղաբաշխել օբյեկտները համապատասխան այդ հեռանկարային ցանցերի։ Բացի օբյեկտներից մենք կարող ենք նաև տեղավորել այս ցանցի վրա տեքստ, ինչպես նաև սիմվոլներ։ Եթե մենք ունենք տեքստ գրված և ցանկանում ենք նրան տեղավորել մեր grid-ի վրա, ապա մենք պետք է ընտրենք perspective selection tool-ը, ընտրենք տեքստը, shortcut-ով ընտրենք որ հեռանկարային ցանցի վրա ենք ուզում տեղավորել և իրան տեղաշարժենք, ապա դուք կտեսնեք, որ այս տեքստը կտեղավորվի մեր հեռանկարային ցանցի վրա։ Երբ որ մենք ընտրում ենք տեքստը, այստեղ կարող ենք փոխել նաև նրա թափանցելությունը, աշխատել տեքստի ամեն մի դետալի հետ, և երբ որ մենք ընտրում ենք տեքստը, ապա այստեղ մենք ունենք perspective object control panel-ը, որտեղ կա edit text, edit perspective, ինչպես նայենք թափանցելություն և isolate selected object հատկությունները։ Այս հատկությունները կարելի օգտագործել հետևյալ բանի համար. Եթե մենք ուզում ենք խմբագրել տեքստը, մենք սխվում ենք edit, մտնում ենք տեքստի խմբագրման ռեժիմ և այստեղ մենք կարող ենք փոփոխել տեքստը, ասենք ավելացնենք 1 և վերադառնանք մեր հիմնական ռեժիմը։ Դուք կտեսնեք, որ այժմ մենք ավելացրեցինք այստեղ տեքստը։ Այժմ եթե մենք նորից ընտրենք նրան, ենթադրենք տեղաշարժեն և փորձենք edit անենք նրան perspective-ում, ապա այստեղ նորից մենք կարող ենք ասենք ավելացնել 4 և դուք տեսնեք, որ մեր մոտ մենք նրան խմբագրում ենք perspective-ի մեջ և ռեալ ժամանակում տեսնում ենք այդ փոփոխությունները։ Նորից ընտրենք այս գործիքը, perspective selection tool-ը, ընտրենք տեքստը և համապատասխան մենք կարող ենք փոփոխել նրա չափերը, ինչպես նաև տեղավորել։ Եթե հիմա մենք սեղմենք isolate selected object, ապա կմտնենք մենք այս object-ի մեջ և այստեղ մենք նույնպես նրա հետ կարող ենք աշխատել, ասենք եթե մենք բացենք այստեղ պարագրաֆը կամ փոխենք նրա չափերը համապատասխան, մենք ունենանք այդ փոփոխությունները, ինչպես դուք տեսնում եք, կարող ենք աշխատել պարագրաֆի հետ և վերադառնանք այս isolation mode-ից հետ մեր artboard-ը, ապա մենք կտեսնենք այդ փոփոխությունները։ Նույն տիպի կարող ենք մենք աշխատել սիմվոլների հետ, այսինքն եթե մենք այստեղից օրինակ ընտրենք այս սիմվոլը, տեղափոխենք մեր artboard-ը, մեծացնենք նրա չափերը, ապա նույն ձևի մենք կարող ենք ընտրել սիմվոլը, ակտիվացնենք որևէ մի կողմը այս widget-ի օգնությամբ կամ shortcut-ների օգնությամբ փոփոխելով և նրան տեղավորենք համապատասխան հարթության մեջ, նորից աշխատելով perspective selection tool-ով, և նորից մենք կունենանք այստեղ նույն հատկությունները, ինչ որ ունի տեքստը, այնպես որ մենք այս ամեն ինչը չենք կրկնում։